համար ասում եմ ձեզ. մի՛ մտահոգուէք ձեր կեանքի համար, թէ ինչ պիտի ուտէք կամ ինչ պիտի խմէք։ Ոչ ալ մտահոգուէք ձեր մարմնի համար, թէ ինչ պիտի հագնէք։ Չէ՞ որ կեանքն աւելին է, քան կերակուրը, եւ մարմինն աւելին է, քան հագուստը։ Նայէք երկնքի թռչուններին. ոչ վարուցանք են անում, ոչ հնձում են եւ ոչ էլ շտեմարանների մէջ ամբարում, եւ ձեր երկնաւոր Հայրը կերակրում է նրանց։ Չէ՞ որ դուք աւելին էք, քան նրանք։ Արդ, ձեզնից ո՞վ կարող է իր կեանքի վրայ մի փոքր ժամանակ աւելացնել։ Հետեւաբար մի՛ մտահոգուէք եւ ասէք. «Ի՞նչ պիտի ուտենք», կամ «Ի՞նչ պիտի խմենք», կամ «Ի՞նչ պիտի հագնենք», որովհետեւ հեթանոսներն են այդ ամէնը որոնում։ Արդարեւ ձեր երկնաւոր Հայրը գիտի, որ այդ ամէնը ձեզ հարկաւոր է։ Դուք նախ փնտռէք Աստծոյ արքայութիւնն ու նրա արդարութիւնը, եւ այդ ամէնն Աստուած ձեզ աւելիով կը տայ։ Ուրեմն մի՛ մտահոգուէք վաղուայ մասին, որովհետեւ վաղուայ օրն ունի իր մտահոգութիւնները։ Իւրաքանչիւր օրուայ հոգսերն ինքնին բաւարար են»։